Ինչ է Pax, ինչ էր իրանից ներկայացնում Pax Americana-ն, ինչ էին իրենք ուզում։ Աշխարհը սարքել աշխարհի Միացյալ Նահանգներ։ Մեկ կառավարություն, մեկ մշակույթ, մեկ լեզու, մեկ կրոն եւ մեկ քաղաքացի, որը կկոչվի աշխարհաքաղաքացի։ Ուրեմն այս 1912-13 թվականներից սկսած պրոցեսը, պերմանենտ հեղափոխությունը, քանդեց ռուսական կայսրությունը առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, քանդեց ավստրո-հունգարիական կայսրությունը եւ քանդեց գերմանական կայսրությունը եւ նույնիսկ վտանգ տեսնելով Օսմանյան կայսրությունից, իրենք արդեն 1908 թվականին այնտեղ երիտթուրքերով իշխանափոխություն էին արել, Աբդուլ Համիդին հեռացրել էին, բայց 1909 թվականի ապրիլին Աբդուլ Համիդը փորձեց իշխանություն նորից վերցնել, որպեսզի նման վտանգ հետագայում չլինի, իրանք ապամոնտաժեցին նույնիսկ իրենց ստեղծած Օսմանյան կայսրությունը ստեղծել են իրենք։ Հավաքական արևմուտքի այդ խորքային կառավարիչները, այդ խորքային իշխանությունն է ստեղծել։ Ուրեմն իրենց նպատակն ի՞նչն էր։ Քանդել կայսրությունները եւ ինչով։ Կայսրություններով։ Իրենք քանդեցին բրիտանական եւ ֆրանսիական կայսրություններով առաջին համաշխարհային ժամանակ։ Ուրեմն, որպեսզի քանդեցին կայսրությունները, որպեսզի ստեղծեն այդ միաբևեռ աշխարհը։ Հետո առաջին համաշխարհայինից հետո երեք կայսրությունները քանդելուց հետո քանդեցին բրիտանական եւ ֆրանսիական կայսրությունները երկրորդ համաշխարհային պատերազմով, բայց կար Սովետական Միությունը, որի քանդելը պերմանենտ հեղափոխությունով սկսվեց Ստալինի մահից հետո։ Եվ 1985-ից Գորբաչովով վերջնականապես սկսվեց Խորհրդային Միության ապամոնտաժումը։ Ապամոնտաժումից հետո այս նպատակն էր՝ սարքել աշխարհի Միացյալ Նահանգներ։